Միգուցե Սահմանադրական դատարանը ամսի 4-ին որոշում է, որ ես եմ վարչապետ։ Մի քիչ Վարդևանյանը որ գազ տա, տենց էլ կլինի։ Սահմանադրական դատարանը վերիշխանական մարմին է։ Կարող է լինել այդպիսին, պետք է լինի այդպիսին։ Եղել են մուտքագրման սխալներ, իհարկե եղել են։ Կարող էին նրանք սխալներ անել, իհարկե կարող էին սխալներ անել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը անկախության դեֆիցիտ չունի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը անկախ է առավել քան երբևէ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը զրկեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ունենալ ռեալ պառլամենտարիզմ։ Թող տան ինձ հրապարակում գնդակահարեն։ Եթե կա, եթե չէ, ուրեմն ես պատիվ եմ պահանջում։ Հայտարարողը մարզական պետք է պատիժ կրի։ Չեմ ասում գնդակահարեք, թող գա իմ առյուծի մոտ մտնի, դուրս գա։ Մեծ հաշվով ազատ էին արդյոք այն մարմինները, որոնք կարող էին ազդեցություն ունենալ ընտրության արդյունքի վրա։ Ինչա բա կեղծարար Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Կարեն Կարապետյանը ազատության մեջ։ Ինչի են իրանք ազատության մեջ։ Պետք է ուղղել այդ սխալը։ Ծառուկյանի առյուծը նրանից շուտ բանդակում հայտնվեց։ Վարդևանյանը գազ տվեց, բայց փչացած մեքենա դուրս եկավ։